Ağaçları kırmışım. Ağaçları kırmışım. Ağaçları kırmışım. Ağaçları kırmışım. Ağaçları Մամե քիչ հերո կամ յարա կարճես դեր։ Ո՞տե ինչ անեմ։ Ոչ ուղղակ թրիկների մեջ է վազել չա։ Արքով սա հարողությունը բերեք իրան։ Thank you.
So many memories fill my eyes. The first time we kissed, the times we nearly said goodbye, but still here we are. Tested and tried and still true, and stronger than we ever knew. Love is all. Like home, the you that never will, but still here we lie, tender and trusting and true, with everything that we've been through. Love is all, the laughter and the tears that fall, the mundane and the mad. That fall, the mundane and the miracle.
Thank you.
up to a world. The time has come to galvanize. Come on, come on, come on. You may stumble, trip up, fall on your face. Don't hold back. You think it's time you get up. Crunch time, back and sit up. Come on, keep pace. Don't hold back. Put apprehension on the back burner. Let it sit. Don't even get it lit. Don't hold back. Get involved with the jam. Don't be a prick. Hot chick, be a pick. Don't hold back. The world is holding back. The time has come to. The world is holding back. The time has come to. Ասենք շնորհավոր ժողովուրդ։ Մանավեզ եւ դուք հաց բսայմատանին անցկացեք բացեք։
ձախ ձեռքի մատնեմ։ Ասենք շնորհավ։ Արիանը ծերն եւ այի եւ դեռալի աչնադամա եւ ասե աթամ այս այժմ ոսկերոս գրացումոց եւ մարմինի մարմնոյմո սա կոչես սիկինզի արնեյուր մերա։ Տեսեք որդյակներ Աստծո հրամանի համաձայն եկել եք այսօր եկեղեցին ամուսնանալու ամուսնության սուրբ խորհրդով։ Աստված ձեզ միաբան սիրով պահե բոլոր փորձուների ցերու պահե։ Բայց Աստծո հրամանն այս է, որ դուք երկուսով հարստուփեսա մինչև մահ պարտավոր եք միմյանց դեր և օգնական լինելու։ Որդյակին պեսա մինչև մահ երեք հարսին։ Երկրորդ անգամ հարցնեմ մինչև մահ երեք հարսին։ Երրորդ անգամ հարցնեմ մինչև մահ երեք հարսին։ Դուստրի մահարս մինչև մահ հազանդ եք մնալ պեսային։ Երկրորդ անգամ ենք հարցնեմ մինչև մահ հազանդ եք պեսային։ Երրորդ անգամ հարցնեմ մինչև մահ հազանդ եք պեսային։ Ձեր երդմանը տեր և հնազան վկալի են հավորը, հավորդինը, մուրդը, խաշն ու ալոտարանը, մենք հոգևորականներս, որ դուք տեր եք մնալու, իսկ դուք հնազան վկալին են ասը բորոյը։ Աստված ունեցող ձեզոքանի շասանեսի, ոգսին ձեզոք աստված հավորդեն է միջև, իմավորդան։ Yeah, that's it, okay, I'm here, I'm in bed.
که برسی رو به منو کمی گرم سرسوسی برگسی می هستمیده کجاستی یک بار می مارمین می آور یا رو که برسی کم سیرز بی می آنس بادکش برو آمی چوکو آران چاموتو آران خودتو کم بات راست ندی گردس باریس زیدو جمان سرسو سرسو کم کاشو کم کم یه بیتی گروسو تا پسک کاره بادفاگانه Хачех, байлес.
Կողակից են հյուր, արսնակուր ազավ եղբայրս, ծնողս եմ համագումարի աշովորս հոնդվանի ապսուրբ եմ պատվական հաչարավության, պտկի ազատյան, տերվերի վարայում չտամյած արշանավոր եկովության պարորը, իսկ ես ընտոր եմ սուրբ պորկույթ, այս պամուշավության սամդենց ամենով նյալ Thank you.
Oceans apart, day after day, and I slowly go insane. I hear your voice on the line, but it does.
doesn't stop the pain. If I see you next to never, then how can we see forever? Wherever you go, whatever you do, I will be right here waiting for you. Whatever it takes, or how my heart breaks, I will be right here waiting for you. I took for granted all the times that I thought would last somehow. I hear the laughter, I taste the tears, but I can't get near you now. Oh, can't you see it, baby? You've got me going. Garuna shona
بس گوگل کر رہے ہیں بس دس باقی کاٹ لے جار کے ساتھ پانچ لوگوں اور جانے کا بھائی بھائی کے کھائے کھاوں نے جانے کے Thank you.
Ամեն մեկը դիպասխան տա, օրենք կա, ընտանիքի օրենք։
նոր պետություն եւ ամենափոքր պետությունն է եւ ամուր պետություն ինչքան եղավ ամուր ինչքան կարողանալով այնքան պետություն ամուրա եւ հարուստ է հարուստ ուրիշ բանը մասն ուրիշի մասն Մամեջ ջան Ֆուդի ջան դեդ ամելավը ամեն ժամնելու ամնալու այն ինչ որ ձեր մեջ կա ինչ որ դուք հետո պիտի ստեղծեք Ես բաները հիշողությունը հաճելի բան, բայց ամենակարևորը նա որ դուք լինեք իրար սիրո, իրար օգնող եւ իրար մոտ լինեք ձեզ լավ զգար։ Եվ ես ձեզ ցանկանում եմ որ դուք մի քանի տարի անցնի ասեք ինչ լավ էր որ մենք իրար քթանք անցնեի այն ճանապարհով ես չի հանդիպի գտնում դեպի եկա։ Թող լինի այն ամենալավը ինչ որ հիմա կատարում։ Ասես սա այս լավ արնավոր չէ։ Ներկերակ ես հաջողություն։ Մենք էլ ամեն ինչ խաղուր ենք։ Բայց խաղուրը Խաղուրը մարդ չէ։ Գնացեք լավ հանգստացեք եք դուրս Մարդ կա միան համարսանի քանու պրսնում, մարդ կա ասմա հարսանի չեմ արել, բայց ամբողջ կյանքում հարսանի կի մեջ է, այն կարոր նետա։ Այն կարոր նետա։ Մեծ բանով անցել, ասում պապայի Միգելնա, ես իրա խոսումը ասում եմ, որ շատ մոտից մարդ կա։ Եվ ինքը ինքան վստահ էր, որ ես մարդ եմ, այսինքն չէր կասկածում։ Ինքը չէր ասել, ես ինքը մարդուց մեկին եմ ասել։ Մի անգամից կանգնել էր, էսա, իմ խաղորը, ես շատ ուրախ եմ, շատ ուրախ եմ ձեր համար։ Մոտիկ բարեկամ եք, ամեն ինչի վկա եք, ուզում ուրախանալու եք իրան հաջողությունների համար, իրան ձեր համար։ Քարոր շատ մոտիկ մարդ։ Մեր ու եք ձերում է, բանով իդի սրտե, եթե էտ քարոր եր մի որ, լավ մարդ հանդիպում, մետ այդ մոտիկ մարդ չէ։ Ես առաջի հայասքի շատ շատ ուրում, շատ ուրում։ Եվ ես ուրախ եմ, ձեր միասի ուրախանալու եք։ Եվ ուրախ ժուրկը գա։ Եվ մենակ եսօր չի, ամբոշ կյանք ու մետ բանը գնար։ Եսօր սկիս պաշարագություն գա։ Ձեր կենազը ել ձեզ հաջողություն է։ Ձեզ հաջողություն է։ Դու պտի վկա լինեք նոր ընտանիքի, ամբոշ ընտանիքի, ամբոշ ընթացքի։ Ողջ ես։ Ես համամիտ եմ։ Ամենա մեծ հայկական օրենքի մեջ ամենա թագավորը Թագավորն է։ Թագավորը ծերը վերսերս մերը ոչ կասում։ Ձեզը դերա, ըստեղ է, ըստեղ Թագավորը դու ես, Թագավորը կմնաս այն։ Իսկապես Թագավորը դա այն ամենա առաջնությունն է։ Ես ինձ եմ կերաստել, եմ արեկեր ունեք չի գիտեղ։ Աշխարում չկան բարեկաց ես եմ։ Շատ շնորհակալ եմ։ Աստված ես, աստված ես։ Ես Մեր բոլորս համար ուրախություն է, բայց ամենամեծ ուրախությունը այսօր ում համար է, ծնողների համար, ծնողների, Բովայի եւ Թամարի ուրախությունը, ես իմ մասին չեմ ասում։ Ամենամեծ երեք աղջիկ եմ ուսուցած, աղջիկը այդքան պահել փայփայել է, հիմա գնում է ուրիշ ընտանի, այդ ընտանիքը ոնց կլինի, իրանք լավ են պահել, ամեն ինչ արել են, իրան մաս զուտել են, այդ ընտանիք կարող անկախ չտանի, իրանք անհանգիստ են։ Բայց թորին ապահով հաստատ։ Լավ է, պակաս լավ կարչին է, անպայման լավ կարչին է, ձեր պահածից կարչին է։ Ձեր շնորհում է, ձեր աղջիկամուսան է, մտում անդոր ընտանիքի մեջ, դուք զգաք ձեզ ապահան, ինձ հագիս, որ ձեր աղջիկը լավ ձերքերում է, մամել ուրախ տղայա, ավոչ մի բայքեր սուզի չի տխելու, Ումոր ու նորդ եմ ուզգնում ամշալ ու սենչ, եվ ամիշ լավ ալիմ։
ձեզ ցանկանում եմ այնպես որ դու ձեր աշկա ազգակ եք դեպքանի համը ձեզ համար դա է տալիք շատ ոնց ասեմ բարի չեք ես հասկացա այս տալիք այնպես որ դու հագիս տնեք ասեք իմ որ ներողություն մեր իմ ես իմ աշկա մասի իմ աշկա համար հագիս ներողություն կոպի դեմ ասում Թողտերը իմաստ հասկացա, շնորհակալ եմ, ես Թամարուրա, ամաշը ձեզեր եմ աստում եմ եմ աստում եմ դուրուկ հանգիս խշտով, հանգիս խշտով գնակ մորակ Մոսկվա ասենք մերիս, մեր աղջիկը ապոզ երկերը, ես դա կուզեմ, ես դա Ես եմ առել ավելացնեմ, ես պաստարտելի վրա, չեմ կասկացում, ես կարամ ասեմ հետևյալը, որ ես մի հատ տղա ունեմ, մի հատ աղջիկ ունեմ, ես որ ես արդեն երկրորդ տղեն ունեցա, իշտ տարբերությունից ծղեր, դու ես մեծացել Բանեսարը, հիմա իշտ տղայա տարում, ես ամուրան Ես ժամանակ չես կտարվեն ինչի, ես գտնում եմ, ես որ գտնում եմ, որ ասենք ես միատանալ եմ, այդ սպարել տաղան եմ կայնաց, իշկանա, բեշտը չկան կնդացավ չէ, ես եմ ներկանիմ եմ, իտոմ եմ եկ Ժամանակը չստա, իսկ թվա մենք բոլորս են մի բան ենք ձգտը, բոլորս մի բան ենք ձգտը, որ երջանիք էլ մեր եկ, եկա մենք իրացին երջանիք ենք, ես կյանքով ինչ ունենք մենք, ոչ մի բան, հիմա մեզ իմ ուշկս միտքս էսա, էսա որ շատ անան, լսվեն գլխիս, չի մարգ ովա, ես իմ որ խտմով գրպ ճարտուար, հոնեցվեն գլխիս, այմար, թոտան ճարտեմ, շր, ես աս միջանց կյանքը ուրախություն եմ, Ես մարդես ընտանիքում ամեծացա, եմ ատեր ընտանիքում ամեծացա, ես դրպասկները սենցալինան, զրպասկները ընտանիքում ամեծացա, բայց եվ որ մարդիկ հելոք մարդիկ են, հետքում այդ, մոտի տարում են եմ միատ բերվալ ընտանիքում դուզ գշարվում ես, ասպես կյակ սուսկը տա, դեզ ուշում չում է, ես իմ... Ես վստահ եմ! Այս ես մանդրած վատնս եմ եղ եմ, որ ինձ ասեցին էր եղեք մի բարդիցենակ եվ այլ եվ այլ ասեր Սենցեսյանի եմ, ասեցին ժամանակը Ես մարդուտ ես հանգիս կարգի կուրտորական տորա, ես ուժանում մանեք ուտկայի, ոչ մի բարեք ամաս մեկ ետ մեղկիտակ չեն մտնի, այս տամարան վրածին բերումնակ, նացվար գեծ, տասամրեց, կանալեց, արդեն բանական եք սմտարնա եք, ստումեց ասնա, ինքը սուրեն եմ նարա, բայց, ինքը 22 տարեկան համուստացել է, արդեն 30 տարի ես եմ պահում իրան, հիմա իրապապանով է, ես եմ իրապապանով է, ես եմ պահում 30 տարի մլածի վերան է դա, դեռ պահում է դա, Արշիշկա, վա այդ ուպարվոցի շարը կարը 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 կ
А може. Чисто. Може да му ягам. Са се кеса, хъми чоги кеса, че хъми чоги та кеска. Ей, аж парни. Марта, аз сме. Езеки, масника, брашни. Докеле, боло разем, езеки ми масниши. Ne formiyatsan kovardım var ya kam süzeceğim kota mı süzeceğim. Neden gelkin bu var etin yine aslında. Az trit sonu etin duk. Duk el limanda ist var da met. Bunu sağlayayım. Ya çe şarnakutun met şarnakutun. Vur duk el zez cezano bari kaynor aslında. Art astırı kırmayın. Zira paga yeri kalın. Նրանք էլ իրենց երկինքում են աշխատում։ Ես խնում եմ որ դու աչի։ Երկու տակ մի հատ ծառատանը։ Ամենայդեպս թող ձեր աստղը շոշոմա։ Ես եւ այդ շոքի մեջ ծմեն ձեր ապագա Ես այ շատ զգացված եմ եւ այ թող ձեր ամենամեծ վնասը մեգոներից։ Ինչ լավ չէ։ Բաժակը չի հիշել։ Բաժակն արդեն։ Չի ասում, չի ասում։ Ես երկար եմ։ Ամեն ուրախ եմ, ձեր մեջ հասել։ Ես երկարների համար, ես եկանք կողը։ Ձեր համար ուրախ եմ, որ 7000 եք։ Մեր ժամանակներ ասեք, մի քիչ այդքան այդքան դուս չեր, մտեր մի քիչ, դեր ժամանակ կան, չկարող, չկա, հետաքրքիր էր, բայց ուրիշ ձև էր, ձեր կյանքը ուրիշ ձև էր։ Երկյանքն իրա առավելություններ ունի։ Օպտերը կյանքից օգտվում շատ բարի դեր ունեք, դուք առաջնահերթություններ չկա։ Որ ֆինանսական նա կյանք դեր է ձեր հնարավոր չէ, դուք շատ ունեք, ամեն ինչ ունեք օպտերը կյանքից։ Բայց ինչ է ուզում ես անես հասարակական փոխես, ժամանակը փոխես, ինչ է ուզում ես անես կամ էլ կարևոր մի բան։ Ընտանիքը, ընտանիքը ստեղծում են մարդիկ, ոչ մի ժամանակ չի կարա փոխի, եթե Հասարակական կտոտ, եկարդի շուտան, սերեկալ, արգանի կտոտ, սիրեցին, ամենակալ, ձեր կենացին, շուտ լավանակ, ավրակինը պրգես, նավրապսակնը դին, ավրակինը իրա մարդը պրգես,
Գիտեք ինչ բան, ինչ բան անտանի։ Անտանիքը մի տերա, հոստի պմաշի, գիշերը տունգա, ուտ ժամ քնես, մաքուր սարոշ կարգտես, մաքուր մայք արգտես, որ մերա կնես չես անի։ Որ երկու անգամ թրաշվես։ Ոչ մեկ չի նայում, ինչ կուզի շորջ չի ապրի, ինչ ուզի մեկ մակրգայ, ոչ մեկ չի նա։ Բայց ու ընտանիքը չարչ չունես, ընտանիքը ստիպում է, ընտանիքը հսկում է, այս մարդը այս ժամին որ դեղա է, մանմաքի մա հերակոս է, բոլոր վարկյանները հաշված են։ Սուզ ինքը թողի մամել է դպարը, որ մամ է 50 անգամ ծանգում, 50 գիշեր վար ժամ 2-ի ծանգում, նա կարա չենի։ Առաջ ախար հիմա լավ է, ծանգում ես մամուրած մի գործի տեն է, բայց ուշտ ես, բայց ինքը շատ աջ Ստացանար է, ստորտեմի չկա, ծանը ժվար է հեղա, ժվար է, ժվար է, հեմին լավա, ես ընտանիքը դա շատ է, ակը ստացանարն է կա, վատ է, հերախոսին զանգված մս ուրես ասմս գործի տեղը ճերմը, զանգում հատ է գործի տեղը, ես իմ ուրա, Ասմա եղել եմ իմ ընկերոշտանը, ընկերոշտանը, բեղել որ ես ընկերոշտանը, հիմանք 10 ընկեր ունի, բոլով ինձ անգմա, բոլով ինձ մեր տանը է։ Երկուս տերբուրը, ախ երկուս տերբուրը, իմ կացիքով, մենք եմ եսում Առավոր չուտ տարը հետ չկան գործական, դա է նորգինացի։ Մերաց մերաց ապել։ Ինչ որ է։ Հուբով ես առազում է հետը տարը դուրս ապել։ Ահա վեր դու գործես կապիր արա։ Այդ մի Ռուբիկը զանգել է, խոսում եք, հետ ասում են, ուղի ստը խոր, ասում է, խոր եմ, ասում են, չի, մավել նետ է մինձ գնած ասում է։ Ռուբիկ իտիս կարը կամ ու զանգել, ինք Բարկենացնում ես ասեն, կանում համար չի ասեք ստե, բտում ես չորսին դար ճժեր, մժեր, մեկ այնի տավեր ճարտես, մեկը թրավանդա, մեկը պապունցեց ես, մեկը տապրշորնա կաշը, մեկը ես ես ուր տալի, ինչ կան կուրախ անս թորներ լսկացնում ես ես ուարում ինչ Այդ եմ ուրախություն է, որտեմ նահանդեկին բավոր ամեկին բրմել է պաչում ես, այդ ուրախություն է, գնում է,
Somos novios, pues los dos sentimos mutuo amor profundo. Y con eso ya ganamos lo más grande de este mundo. Nos amamos, nos besamos, como novios nos deseamos, y hasta veces, sin motivo, sin razón, nos enojamos. Somos novios, mantenemos un cariño limpio y puro, como todos, procuramos el momento más oscuro. Hablarnos, para darnos el más dulce de los besos, recordar de qué color son los cerezos, sin hacer más comentarios, somos novios. Oh, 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 oh. Just impossible. Nos amamos, nos besamos, como novios nos deseamos. Y hasta veces, sin motivo, sin razón, nos enojamos. Sin motivo, sin razón. Somos novios, mantenemos un cariño limpio y puro. Como todos, procuramos el momento más oscuro para hablarnos, para darnos el más dulce de los besos, recordar de qué color son los cerezos. Sin hacer más comentarios, somos novios. Somos novios. Siempre novios. Somos novios.